պարոն Ավինյան, մինչ բուն նյութին անցնելը, էլ ուզում եմ խոսամ այդ հենաշարժական խնդիրներով երեխաների դպրոցի ավտոբուսների մասին։ Հոկտեմբեր ամսին հանձնարարեցիք, որ զբաղվեն այդ հարցով, աջակցեք։ Վերջերս գրել էի գրություն, գրությանը ի պատասխան եկա, որ 30 դեկտեմբեր 30-ին լինելու է հետադարձ աճուրդ, բայց կարծես թե խոսքը մեկ մեքենայի մասին էր գնում։ Այնինչ պահանջը երկու մեքենա էր, եթե լուծում ենք, ամբողջական լուծենք, կիսատ չլուծենք։ Պարոն Զարոկյանը ստեղ չի, բայց հուսով եմ կտեսնի, կլսի, որ ոչ միայն իր կողմից մատնացույց արված անձն է վերկացել, կարծես թե գնացել է Միացյալ Նահանգներ, այլ նաև, ասենք, չգիտեմ, Գասկի նախկին պետն է գնացել Միացյալ Նահանգներ, Երևան ավտոբուս ＰԲ-ի նախկին տնօրեններից մեկն է գնացել Միացյալ Նահանգներ։ Ու իշխանափոխությունից հետո երևի իրավապահները կզբաղվեն, էլի, թե այդ ինչի տենց այդ լավ պաշտոն ունեցող մարդիկ մի օր որոշեցին վեր կենան գնան այս երկրից։ Հիմա բուն բյուջեի վերաբերյալ, այսքան լինի, թե մի բան էլ ավել լինի, կառավարման որակի մեջ է եւ մոտիվացիայի մեջ հարցը, թե այդ բյուջեն ինչին է ծառայում։ Եթե պիտի կուսակցության հետ եւ ձեր աֆիլացված մարդիկ այդ տենդերներն ու բաները շահեն, 150 միլիարդ չլինի, 250 միլիարդ լինի, որակը ինչի լինելու, որովհետեւ բացի այն, որ կա հովանավորչություն, նաև տեխհսկման հետ կապված այնքան գրոշներ եք հատկացնում, որ առանց որակյալ պատշաճ բանի վիճակի հանձնվում են շահագործման։ Իսկ բուն քաղաքական խոսույթի մասով այդտեղ անդադ ոնց որ ինչ-որ բան ա դառել, ինչ-որ ինքնահաստատման ինչ-որ մի բան ասել, երբ որ մատնացույց է արվում կոնկրետ ինչ-որ սև խոռոչներ, որ սա սենց է ու անհերքելի փաստեր ա բարձրաձայնվում, ասում են, բա դուք էլ էս ինչ մարդու հետ եք կապված, այն ինչ մարդու հետ եք կապված։ Ընկերներս բազմիցս նշեցին, մի հատ էլ ես հատուկ ընդգծեմ, Մայր Հայաստան շարժման առաջնորդ Անդրանիկ Թևանյանն է, մենք էլ մասնակցել ենք ընտրություններին, այո, մեզ շատ տարբեր քաղաքական ուժեր սատարել են, բայց եւ եւ Գյումրիում, եւ Էջմիածնում հստակ երևաց, որ Մայր Հայաստանը ունի քաղաքացիական կոնկրետ աջակցություն, ուզեք դա, թե չուզեք։ Հիմա անդրադառնալով այդ քաղաքական հայրեր, մյուս մոտը բազմիցս անդրադարձել ենք, բազմիցս խոսել ենք, մատնացույց ենք արել, 21 թվի փետրվարն էլ ենք հիշացրել, այդ խարանը, այդ ամոթը, հա, այդ սատարումը թուրք-ադրբեջանական։ Երկու օր առաջ Նիկոլ Փաշինյանը արդեն Իլհամ Ալիևին է շնորհակալություն հայտնում։ Չգիտեմ, այդտեղ ինչ որ ասում եք գուբերնիստ, եսիմ ինչ բան։ Եվրամիության անդամակցության պրոցես ենք սկսում, դուք իբրև թե այս Հայաստանը դառնալու Եվրամիության անդամ, շատ լավ իմանալով, որ դա տեղի չի ունենալու, բայց հեշտ է մարդկանցից էմոցիա գողանալ ազատ վիզային ռեժիմի այդ մասը թափահարելով։ Մեկ էլ էլի գնում է, մեկ էլ Ալիևից հետո Վլադիմիր Վլադիմիրովիչ իմնեմնիմի спасибо։ Հիմի ով է գուբերնիստը, հա։ Ուրեմն նայեք մեկ էլ մյուս դրվագներին, առհասարակ, որ ինչ որ փորձում եք ինչ որ մեր այգին ինչ որ քար գցած լինել, տիկնակ եւ պարոնայք իշխանավորներ եւ կոալիցիայի անդամներ, հատ հիշեք տարբեր փուլերում ձեր ասած արած արտահայտությունները։ Սարգսյան Արամը ասում էր, որ բան լինի, հանկարծ Արայիկ Հարությունյանին գողանան, մենք էլ Ալիևին կգողանանք։ Հիմա Արամ Սարգսյանը իրենց տունն է, Իլհամ Ալիևը իրենց տունն է, Արայիկ Հարությունյանը Բաքվի բանտում, դե գողացեք Իլհամ Ալիևին։ Հա, ասում եք, նույն Արամ Սարգսյանը ասում է, թուրքերի համբա կգան, ասում է, ատամնաբուժական ծառայությունների։ Էնա արդեն թեթև ազդանշանը տվել է, որ սիմվոլիկ բաներ ա լինելու Էրդողանը։ Այդ Մարգարայի կամրջի մոտ մի հատ ատամնաբուժարան սարքեք, այն ատամնաբուժին էլ որ տարել դպիր եք սարքել այդ ֆեյք պատարագի ժամանակ, այդ ֆեյք ատամնաբուժին տարեք դրեք այնտեղ, թուրքերի ատամների հանգստան մի հատ։ Հանգիստ, Հարգելի գործընկերներ, հանգիստ։ մի հատ խնդրում եմ լռություն դահլիճում, լռություն, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, Ժամանակը ստոպ տվեք, Տիկին Ղարդյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, Տիկին Խաչատրյան, պարոն Բեջանյան, տիկին Խաչատրյան, տիկին Ավետիսյան, տիկին Ղարջյան, հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ։ Ժողովուրդ, լռություն, մենք խոսույթի հետ խնդիր չունենք։ Հարգելի գործընկերներ։ Մայր Հայաստանի հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռեք, ես իմ ասելիքը շարունակեմ։ Պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Սահակյան, պարոն Քոչարյան, պարոն Սահակյան, շշերը հանգիստ թողեք։ Վсё, նստեք։ Շատ լավ, լավ, ավարտեցինք, ժողովուրդ ջան, ավարտեցինք։ Լավ, հանգիստ։ Շնորհակալություն, վերադարձանք մեր տեղերին։ Պարոն.